Որտեղ է կանգառել Իրան Միացյալ Նահանգների բանակցությունը քո կարծիքով։ Առաջին փուլը բանակցությունները Օմանում տեղի ունեցավ, սկզբից պետք է պայմանավորվածություն կար Թուրքիայում տեղի ունենա, բայց ինչ որ պատճառներով Իրանի կողմը հրաժարվեց Թուրքիայի, որովհետև այնտեղ համ Թուրքիայի դերակատարությունը մեծանում էր, համ այնտեղ պետք է ասել էին, որ դարաշրջանի այլ երկրների արաբական պետությունների ներկայացուցիչներ են լինելու նպատակահարմար չէր Իրանի համար, որովհետև Թուրքիայի միջնորդությունով Իրանը չի ուզում Թուրքիայի դերը այդ ամեն ինչի մեծացնի, ինչպես տեղյակ եք, Թուրքիա նաև միջնորդ էր Ուկրաինայի և Ռուսաստանի միջև, չի ուզեց Իրանը այդքան մեծ դեր տա Թուրքիային այս հարցերով և ինչ-որ տեխնիկական հարցեր, անվտանգային հարցեր և շատ քաղաքական հարցերով բաղկացած էր այդ որոշումը, որը հրաժարվեց Իրանը և Օմանում մի քիչ էլ սիմվոլական էր, ինչի Օմանը ընտրեց, որովհետև նախկին մինչև 12 օրվա պատերազմը Իրանը բանակցում էր Միացյալ Նահանգների հետ հենց Օմանում։ Այդ քայլով ուզեց ցույց տա, որ 12 օրվա պատերազմը ոչ մի ազդեցություն չունեցել Իրանի վրա եւ այդ կետից է սկսում շարունակում բանակցությունները, այդ կետից որ դադարել է Միացյալ Նահանգները։ Փույ այսօր Լարիջանին է մեկնել Օման, ճիշտ է։ Այո։ Ազգային անվտանգության գիտագույն խորհրդի քարտուղարը։ Դա նշանակում է բանակցությունները ընթացքի մեջ են։ Այո, բանակցությունները շարունակություն ունեն։ Ինչու առաջին դեմքերը չեն մասնակցում։ Բանակցությունները Ես ինչքան գիտեմ, ամերիկյան կողմը ուզում է հոգևոր առաջնորդի հետ զրուցել Իրանի խնդրով։ Մեր քաղաքական կառուցվածքը այդպես է, որ հոգևոր առաջնորդը գործնական գործերով չի զբաղվում, այսինքն մենք ունենք կառավարություն, պետություն, որը գերազանցություններ, որը ամեն մեկը իր տեղում իր աշխատանքը ունի։ Մյուս կողմից ասում են որոշումը ի վերջո վերջնական որոշումը կայացում է այնտեղ։ Որոշումը իհարկե բոլորը ոչ թե կայացնում է Իրանի կառուցվածքը այդպեսին է, որ բոլոր գերադասությունները այդ որոշումի մեջ դեր ունեն, բայց վերջին խոսքը իհարկե կարևոր եւ ռազմավարական հարցերով, անվտանգային սուր հարցերով վերջին խոսքը ասում է հոգևոր առաջնորդը։ Արտաքին գործերի նախարար Արաքչին լավ սկիզբ է անվանել Իրանի եւ Միացյալ Նահանգների բանակցություններն Օմանում։ Ինչ է նկատի ունեցել, կարող եք ասել։ Լավ սկզբից այն է, որ Միացյալ Նահանգները բոլոր իր ռազմական ուժերը կենտրոնացել է Իրանի շուրջ եւ մեծ քանակի ռազմական եւ դեռ շարունակում է կուտակել։ Եվ դեռ շարունակում է։ Այսինքն պատերազմի հավանականություն կա։ Միշտ էլ կա։ Իրանը ասում է համ պատրաստ ենք մենք բանակցություն, զուգահեռ պատրաստ ենք պատերազմին, այսինքն չի բացառվում Իրանը, որ նույն ժամանակ, որ բանակցություն է ընթանում, պատերազմը լստեղծի, ինչպես տեղի ունեցավ անցած անգամ, երբ որ բանակցությունների ընթացքում էր։ Եվ Իրանը ասում է, որ մենք բոլոր համ պատերազմի համար պատրաստ ենք, համ բանակցությունների մեջ։ Բանակցությունները իհարկե, եթե ցանկանում է պատերազմական այդ ուժերը կուտակված է եւ այդ տերմինաբանությունը եւ սպառնալիքները, որ գալիս է, որ շուտով սկսում է ռազմական գործունեություն, բայց դադարեցվեց եւ գալիս են բանակցությունների սեղանին, հիմա կարող է ժամանակ են առնում, ժամանակ են ձգձգում, ժամանակ են ուզում առնեն, որպեսզի ի վիճակի գա Իրան ռազմական ուժերը ամենապատրաստված
պատրաստած վիճակում կա կամ կարող է տեսնում են հնարավոր է որ Իրանը պատասխան տա եւ այդ գործողությունները ռազմական գործողությունները երկարձգվի դրա համար է հիմա Իրան գտնվում են բանակցություններին շուրջ։ Պաշտոնական Թեհրանը հայտարարում է որ պատրաստ են նվազեցնել ուրանի հարստացման մակարդակը։ Դա այն է ինչ ուզում է Միացյալ Նահանգները։ Միացյալ Նահանգները միջուկային ծրագիրի շուրջ ասում է որ պետք է ամբողջ այդ 400 կիլոգրամ հարուսացված ուրանը 60%-անոց է երկրից դուրս գա երկրորդ պայմանը միջուկային ծրագիրի շուրջ ասում է ուրանի հարուստացման ծրագիրից պետք է Իրանը հրաժարվի ուրան չի հարուստացնի երկրորդ պայմանը հերթիրների ծրագիրի մասին է բալիստիկ ընդհանրապես հերթիրների ասում է պետք է այո Իսրայելի պահանջը երրորդը ասում է որ պետք է Իրանը չի աջակցի դիմադրական ուժերը որ կան տարածաշրջանում այդ հիմա ինչ որ բանակցությունները տեղի ունենում միայն Իրանի պահանջով բավարարվել է Միացյալ Նահանգները եւ միայն միջուկային ծրագիրի շուրջ է եւ նաեւ այնտեղ էլ Իրանը ամեն ինչին համաձայն չի։ Բարձր։ Իմիջիայլոց նախատեսումը Իրանը թույլատրել է նաև միջազգային կառույցներին այցելել միջուկային օբյեկտներ։ Այդ միջուկային 12 օրյա պատերազմից հետո ասում էին Վաշինգտոնը հայտարարում էր այդ օբյեկտներն այլևս գոյություն չունեն։ Այո։ Հիմա ուր են ուզում այցելել այդ։ Եթե գոյություն չունեն, եթե Թրամփը բազմիցս հայտարարել է, որ Իրանի միջուկային ծրագիրը եւ օբյեկտները ոչնչացրել է, հիմա ինչի շուրջ են իրեն բանակցում Իրանի հետ, եթե ոչնչացել է, թեմայը վերջացել է։ Սա ցույց է տալիս, որ չափազանցնում էին այն ժամանակ, պետք է ինչ որ հաղթանակներ ցույց տային ամբողջ աշխարհին, որ կարողացել են իրենց նպատակին հասնեն, բայց իհարկե վնասներ հասրել են Իրանի միջուկային օբյեկտներին, բայց հիմա Իրանը ասում է այդ օբյեկտները հիմա հնարավոր չի այցելել, որովհետև այնտեղ շատ տեխնիկական խնդիրներ կա եւ պետք է սպասել եւ այդ սպասելու է, այսինքն Իրանը այդ ամեն ինչը սպասողական իրավիճակում է բերել ոչ պատերազմ, ոչ բանակցություն, ոչ բանակցություններ, որովհետեւ կարողանա մի քիչ ժամանակ առնի եւ անգամ Իրանի համար էլ այդ ժամանակը պետք է համ Միացյալ Նահանգների համար։